Նախաքննական մարմինը այս շաբաթ կհրապարակի հատուկ զեկույց, որում մանրամասն ներկայացվելու են 2008-ի մարտի 1-յան իրադարձությունների բացահայտման ուղղությամբ շուրջ 4 տարի ընթացող աշխատանքներն ու մարտի 1-ի գործով քնչական խմբի արձանագրած արդյունքները։ Հիշեցնենք, Եվրախորհրդի խորհրդանական վեհաժողովի վերջին 18:37 բանաձևում էր ամրագրվել մինչ այս տարեվերջ հանրությանը հասանելի զեկույց հրապարակելու անհրաժեշտությունը։ ԵԽԽՎ-ն պահանջել էր, որպեսզի նույնիսկ 10 հոգու մահվան համար անհատական պատասխանատվության հարցը լուծելու հնարավորություն չունենալու պարագայում պատճառները լիարժեքորեն բացատրվեն քնչական մարմնի վերջնական կամ առնվազն միջանկյալ զեկույցում։ Առաջիկա օրերին հրապարակվելիք զեկույցը վերջնական չի լինելու, քանի որ, ինչպես մարտի 1-ի քնչական խմբի արդեն նախկին ղեկավար Վահագն Հարությունյանը այսօր հայտարարեց, նախաքննությունը չի ավարտվել։ Թեև 10 հոգու մահվան հանգամանքների բացահայտման ուղղությամբ որևէ առաջխաղացում չկա, սակայն ըստ Վահագն Հարությունյանի մարտի 1-ի գործի քննությունը դեռ տևական ժամանակ չի կասեցվի։ Մարտի 1-ի գործով քնչական խմբի նորանշանակ ղեկավար Վաղինակ Ջանազյանն էլ այսօր հայտարարեց, որ քնչական գործողությունները նույն տեմպերով շարունակվում են, չհամաձայնելով մեր այն դիտարկմանը, որ քնչական խմբի ղեկավարի փոփոխությունը կարող է բացասաբար անդրադառնալ գործի քննության վրա։ Մասնակցելն քրական գործի քննության առաջին իսկ օրվանից քրական գործի, ասեմ ձեզ նաև, որ յուրաքանչյուր քննիչի պարտքն է և ցանկությունը և երազանքը, սենց ասեմ, որ իր վարույթում չբացահայտված հանցագործության դեպքեր չլինեն։ Հիշեցնենք, մարտի 1-ի քնչական խմբի նախկին ղեկավար Վահագն Հարությունյանի պաշտոնեական առաջխաղացումը մարտի 1-ի զոհերի հարազատներն ու նախկին փաստահավաք խմբի ընդդիմադիր անդամները անմիջապես որակեցին իշխանությունների կողմից պարգևատրում մարտի 1-ի բացահայտումը տապալելու համար։ Մեր հարցին, թե ինչպես է արձագանքում նշված գնահատականներին, ինքը Հարությունյանը հրաժարվեց պատասխանել։ Նրա փոխարեն պատասխանեց մարտի 1-ի գործի նկատմամբ վերահսկողություն իրականացնող դատախազ Կորյուն Փիլոյանը։ Դատապարտենք ցմա նույն տեղում մնալու, թե քանի որ վարույթում ունեցել է կոնկրետ գործ, որը ցանկացած փուլում կարող է շահարկվել, կարծում եմ բնավ ճիշտ չի լինի, երբեք չի կարելի մոռանալ այն ամբողջ կատարված դրականը, այն ամբողջ կատարված ծավալը աշխատանքների, այն չքնած ամիսներ և տարիներ շարունակ գիշերները, անկուն անցկացած գիշերները, և տեսնել միայն չբացահայտված մասը, ինչու էր մոռանում, որ ի վերջո մի ամբողջ հսկայածավալ աշխատանք կատարվեց և հանցագործություններ բացահայտվեցին։